Ընդամենը մեկ հեռախոսազան և նրանք կգան։ Ստեղնաշարային գործիքների Գյումրեցի մեծ վարպետ Արմեն Խաչատրյանը և Սուրբ քաղաք Էջմիածնի զավակ Արմեն Գալստյանը։ Մի խոսքով Արմեններ համույթը։ Նրանք կապահովեն ձեր միջոցառման բարձրակարգ և բազմաժանր երաժշտությունը։ Այս ամենը կկառավարի և Գյումրեցուն հատուկ քաղցր հումորով կհամենի Թամադա Արամը։ Զգուշացեք, նա կգա զինված։ Վիդեո, վիդեոմոնտաժ, ֆոտո, ֆոտոալբոմների մեծ տեսականի։ Եվ այսպես, ընդամենը մեկ հեռախոսազան։ Դուք միայն զանգահարեք